Ուշադրություն, արտարոս տեղեկություն վարչապետ Փաշինյանի եւ առաջին տիկին Աննա Հակոբյանի հետ կապված։ Կարդինալ Տելեգրամյան ալիքը գրել է. Ինչպես արդեն հայտնի է, Աննա Հակոբյանը հաճախ է միայնակ ճամփորդում։ Նա անգամ իր սննդյան տարեդարձը նշեց Հայաստանից դուրս ամուսնուց հեռու։ Հայտնի է նաև, որ վերջին շրջանում լարվել են նրա և Փաշինյանի հարաբերությունները, թե կոնկրետ ինչն է պատճառը հստակ չի նշվում, սակայն կան տեղեկություններ, որ նրանց միասնությունը այլևս կասկածի տակ է։ Մի կողմ թողնելով համացանցում շրջող ամենատարբեր բամբասանքներն ու ասեկոսները, որ ասում է տիկին Աննայի հասեին, այդուհանդերձ պետք է անկեղծ լինելու ասել, որ հաճախ զգացվում է, որ ինչ-որ բան այն չէ նրանց հարաբերություններում։ Ըստ տեղեկությունների Փաշինյանը և Աննա Հակոբյանը դեռևս հունվարի 29-ին որոշել են բաժանվել, բայց գիտակցելով, որ այդ լուրը կարող է բացասապան ազդել վարչապետի վարկանիշի վրա, համաձայնության են եկել առայժմ լռել։ Սրա մասին է խոսում նաև վարչապետի վերջին շրջանի պահվասքը, որում թիմակիցները նկատել են ընկճվածություն։ Բոլոր դեպքերում կարծում ենք, որ այս տեղեկությունը այդքան էլ չի համապատասխանում իրականությանը և ամենայն հավանականությամբ հերթական ֆեյք լուրերից է։ Բնականաբար կան շահագրգռված շրջանակներ, որոնց պետք է նման լուրերի հանրայնացնում, ու եթե անգամ այս տեղեկությունը համապատասխանում է և մոտ է իրական լինելուն, ապա կարծում ենք, որ այդ նրանց անձնական հարցն է և կարիք չկա այն մատի փաթեթան սարքելու և քիթը խոթելու։